Նայիրիդ գործարանի հարյուրավոր աշխատակիցներ այսօր հերթական անգամ բողոքի ակցիա են իրականացրել կառավարության շենքի դիմաց, պահանջով որպեսզի հանդիպեն Հայաստանի վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ։ Գործադիրի ղեկավարից նայիրիցիները պահանջում են, որպեսզի լուծի իրենց աշխատավարձերի հարցը։ Գործարանի սնանկացումից հետո աշխատավարձ այս մարտիկ չեն ստացել։ Միայն վերջերս է նրանց հետ հանդիպել էներգետիկայի եւ բնական պաշարների նախարար Երվանդ Զախարյանը, ով սակայն հայտարարել է, որ գործարանում հաջորդ տարվանից սպասվում են զանգվածային կրճատումներ։ Խոստացել են մեկ ամս աշխատավարձ մինչև ամսի 15-ը, իսկ պարկերը մարելու մասին առայժմ ոչ մի խոսք։ Իսկ կրճատումը ժողովրդին 2500-ին միանշանակ հաստատ է։ Այսինքն գործարանը տանում են կործանման, որ մինչև հիմա արել են։ Եկավ գործարան գնաց, հրաման եկավ, որ բոլորին ազատել։ Այս փաստն առաջացրել է նայիրիցիների դժգոհությունը, այն որ գործարանը սնանկացավ, իսկ վերագործարկման հեռանկարներ այլևս չկան, բողոքի ակցիայի մասնակիցները պայմանավորում են նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի վարածան հեռանկարային քաղաքականությամբ։ Հիմա էլ հայտարարում են գործարանը թալանողները Տիգրան եւ Արմեն Սարգսյաններն են եղել, իսկ վերջիններիս հովանավորել է Սերժ Սարգսյանը։ Բայքան փող գողացան ով դրա պատասխանը։ Տիգրան Սարգսյանի եղբայրները մեր մոտ, Տիգրան Սարգսյանն էր, վարչապետ Մոսեսյաններ էլեկտրոնախարարը իրանց հետ ա եղել 4 տարի էս վիճակի մեջ ամեն օր սեղ չեն գնում գալի օգուտ չկա։ Գործարանի աշխատակիցների հետ հանդիպելու նպատակով գործարդիրի շենքից դուրս եկավ կառավարության աշխատակազմի դիմում բողոքների ընդունման բաժնի պետ Ալեքսանդր Ղազարյանը։ Վերջինիս լսել, սակայն ցուցարարները չցանկացան։ Նրանք մերժեցին նաև Հովիկ Աբրահամյանի առաջարկությունը ձևավորել 5 հոգանոց խումբ եւ խնդիրը քննարկել ներսում։ Նայիրիդ գործարանի աշխատակիցները նշեցին, որ օրեր առաջ բողոքի ակցիա են իրականացրել նաև Բաղրամյան 26-ի դիմաց, որտեղ հանդիպել են Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանին, վերջինս ինչպես իր անմիջական ղեկավարը բավարարվել է միայն խոստումներ տալով։ Բայց ոչ մի դրական պատասխան չենք ստացել, հիմա էլ վարչապետն ենք դիմում։ Մի քանի օր առաջ, մի 3 օր առաջ ընդեղ էինք, բայց ինչ ստացանք, ոչ մի բան։ Հավելենք, որ գործարանի աշխատակիցները բողոքի ակցիաները կշարունակեն այնքան ժամանակ, քանի դեռ իրենց խնդիրը վերջնական լուծում չի ստացել։ Իսկ կառավարության շենքը, ինչպես միշտ հսկվում էր, աննախադեպ մեծ թվով ոստիկաններով։